Ներքաղաքային ուղևորը փոխադրումների վարձի ձևավորման նպատակով ստեղծված հանձնաժողովը սկսեց իր աշխատանքը։ Թե ինչ է լինելու այդ աշխատանքի արդյունքը հայտնի է ի սկզբանե, երթուղայինների ուղևորը դարձյալ թանկանալու է։ Եվ փաստորեն հուլիսին այս առընչությամբ Երևանի քաղաքապետի որոշման կասեցումը ակտիվիստների ժամանակավոր հաղթանակներ միայն։ Գործընթացի այս նոր փուլի մասին ենք զրուցելու վերոհիշյալ հանձնաժողովի անդամ, Երևանի ավականիում ՀԿ խմբակցության անդամ Նաիրա Նահապետյանի և Երևանի ավականիում Բարև Երևան խմբակցության անդամ Արմեն Մարտիրոսյանի հետ, որի խմբակցությունը հիշեցնում եմ հրաժարվեց մաս կազմել այդ հանձնաժողովին։ Պարոն Մարտիրոսյան, այն որ դուք և Բարգավաճ Հայաստանը հրաժարվեցիք մաս կազմել, թեև կոնկրետ ձեր ուժը միշտ շեշտում է, որ ինքը մասնակցային ուժ է, ձեր այսօրվա անդիմախոսը ժամանակին հայտարարությամբ հրավորակել էր իբրև պատասխանատվությունից խուսափելու պարզ քաղաքականություն։ Ես նշեմ նաև մարդիկ, ովքեր դեմ են ուղևորների թանկացմանը, մասնավորապես իրազեկ և պաշտպանված սպառող կազմակերպության ղեկավար Բաբ Կեմպիպյանը նշել էր, որ դուք այս բոյկոտով ուղղակի թուլացրեցիք պայքարի դիրքերը, դեմձայները պակասեցին։ Ասենք թե մեկ դեմձայն ավել լիներ, ինչ էր դա փոխելու։ Ոչինչ չէր փոխելու, որովհետև խնդիրը նախ առաջերտի ոչ թե այդ հանձնաժողովում պետք է քննարկվեր, դա համար կան ինստիտուցիոնալ հանձնաժողովներ քաղաքապետարանում, եւ այդ հանձնաժողովները բնականաբար պետք է քննարկվի, երկրորդ կա ավականի, ավականու հանձնաժողով ժամանակավոր կարելի էր կազմել, որտեղ խնդիրը վերաբերում է ամբողջ քաղաքին եւ կարեւորագույն խնդիր է, ուստի մեր մեծ տարբերություն, սա այսպես ասեմ, հարցը մի փոքր ինչ որ տենց լեգիտիմ դարձնելու ընդհանրը ընթացք է եւ դրա հետ կապված այլ դեպքում չեր լինի՞։ Չէ, այլ դեպքում իսկապես բովանդակային քննարկումներ տեղի կունենային եւ ցանկացած պարագայում սա այնպիսի մի մարմին է, որը ըստ էության ընթացակարգով նախատեսված չէ։ Մենք հայտարարությունը, եթե ուշադրույթ նայեք, հենց առաջի կետը դրա մասին ենք նշում, որ այսպիսի հանձնաժողով չպետք է լինի։ Դա համար ենք նշում։ Կարող էր լինել ավականու կողմից ձևավորված ժամանակավոր հանձնաժողով, որը ինստիտուցիոնալ առումով լիազորություններ ունի այդպիսի հարց քննարկելու, եւ մենք այդ հարցը կքննարկենք։ Իհարկե, հանձնաժողովը ակնհայտորեն բովանդակային քննարկումներ է անում, եւ մենք քիչ անց կանդրադառնանք մասնավորապես այն չափորոշիչներին, որ Երևանի նիստում քննարկվել են, բայց մինչ այդ մի հարց, այ նշեց, որ ընդհանրապես մի դեմ էր ավել լինելու։ Հարցը պետք է ճիշտ լուծել, որովհետեւ սակագնի փոփոխությունը, որը տեղի ունեցավ հունիս ամսին, դա քաղաքապետի լիազորություններ, ոչ ավականու լիազորություններն են, դա ամրագրված է օրենքի մեջ եւ ամենակարևորը նաեւ որ ավականին չէր որոշելու սակագնի փոփոխությունը, դա քաղաքապետի, քաղաքապետարանի զուտ իրանց գործառույթների մեջ էր։ Հարցը երբ որ բերվեց այսպիսի հնչողության, իհարկե կարելի էր ավականուն քննարկվել, բայց ավականու քննարկումը կբերեր այն հարցի վերաբերյալ, որ կասեին էլի ներսում քննարկումներ են կայացրել եւ լայնածավալ, այսինքն հասարակական կազմակերպությունները, շահագրգիռ կազմակերպությունները չեն մասնակցել։ Ես չեմ ուզում շատ հետդառնալ վերաբերյալ ընթացակարգեր են, թեպետ հանրային քննարկումը այլ քննիլ է, հանձնաժողովի ստեղծումը բավականին 2 ամիս պատրաստվում ենք այդ հանձնաժողովի ստեղծմանը, ուղարկվել էին բոլոր շահագրգիռ եւ կազմակերպություններին հրավերներ։ Ներողություն, ընդամենը մեկ օր տրվեց ցանկացողների դիմումների ներկայացման համար։ Ուրեմն 18-ին եղավ, 18-ի այդ արդեն վերջի հրապարակումներ եւ տվել էր վերջի ժամկետը, որ մենք կարողանանք ուրեմն աշխատանքները սկսվել։ Հանձնաժողովի գաղափարը եւ ստեղծելու գաղափարը եղել է 2 ամիս առաջ եւ բոլորը ովը որ ստացել են 36 անդամները մասնակցություն ուրեմն ներկայացրեցին, անհատական աշխատել են եւ ակտիվիստների հետ եւ աշխատել են այն կազմակերպությունների, որոնք չեն ներգրավել հանձնաժողովի մեջ, իրանք հրաժարվել են եւ իրանք դա չեն բացառում, իրանք ասում են այո, մենք չենք ուզեցել, ինչպես պարոն Մարտիրոսյանն է ասել, մեկ ձայն ավել, մեկ ձայն պակաս։ Բայց ներողություն, այս կապակցությամբ մի փոքրիկ լրացում էլի, քաղաքապետարանը այս հանձնաժողովում եւ մասնավորապես ուղևորափոխադրող կազմակերպությունները բավական մեծ կազմով են ներկայացված, 36 հոգու կախորոշվածության որոշման չի կարող 36 հոգուց Քաղաքապետարանի աշխատակազմ եւ ավականի եւ 6 հոգի մենք անդամ ունենք, մնացածը բոլորը շահագրգիռ կազմակերպություններ են, դա մարդու իրավունքներն է, դա Ունիսոնն է, դա սպառողների միությունն է եւ ես հանրային խորհուրդն եմ եւ ես կուզենայի ասեի, որ այս ձևաչափով եթե մենք սկսեինք 2 ամիս առաջ աշխատանքները, որը որ ես կարծում եմ, որ դա երևի թե եղել է ոչ ճիշտ մոտեցում, ուրեմն մենք կունենանք բավականին լուրջ հաջողություն եւ չենք ունենա այսպիսի անհաջող փորձ, որը որ արվեց, ասենք, սակագնի փոփոխություն, ասենք 1-2 անգամ։ Շատ լավ, ես նշեմ, որ այսօրվանից մեր հաղորդաշարում ներմուծվել է նոր տար, մենք համաքաղաքացիներին տեղեկացնում ենք, թե ովքեր են լինելու մեր հյուրերը եւ հետաքրքրվում, թե ինչ հարցեր կուզենային ուղղել նրանց կամ նկատառումներ հայտնել։ Մենք 2 մասի ենք բաժանել հնչած տեսակետները եւ հիմա դիտենք առաջին մասը։ Եթե իրանք ավելի սրտացավ են, թող չթանկացնեն, որտեղ շատ մարդիկ տուժում են դրանից էլի, թե ուսանողներ, թե ավելի սոցիալապես անապահով ընտանիքներ։ Երբը մեր Երևանը այն լինում ինչ որ երկերում եղել է եւ պետք է շարունակվի Վարդակուն Երևան, գեղեցիկ Երևանը, աղբի վիճակը, տրանսպորտի թանկացումը ես շատ հարկելի իմացա, երիտասարդներին կիցեմ եղել, անգամ իմ ամուսինը տունը նստած, ես իր տեղ ստորագրել եմ, որ կիցելնենք, որ ձայն թիվ կազմենք, որ դեմ դուրս գանք այս անօրենությանը։ Ես արդեն էլ ոչ մի հարց չունեմ, եթե իրանք կարողանում են նորից ժողովրդի վրայով անցնել, ես էլ բան չունեմ ասելու։ Քանի որ ես 17000 դրամ թոշակ եմ ստանում, ինձ էլ ոչինչ չի հետաքրքրում երկրում, թե ինչ է կատարվում, ինչը կտանգանա, ինչը կեժանանա։ Տրոլեյբուսից էի օգտվում ես, իսկ հիմա արդեն դրանից էլ չեմ կարող օգտվել։ Я, например, пенсионер, кому же пенсионер, ну как можно 150 драм платить? Если 2 раза куда-то поехать, это 600 драм. Вы представляете, 600 драм это сколько буханок хлеба? А мы не штанганума, тошака нуинама. Да. Հոշակը չեն վարձում, հանի վաղտա։ Քնարկեցինք համարը, վերջացրեցինք, դա խաբեբայության ձևերից մեկն է, ավելորդ իշխող խավի համար ավելորդ եկամուտներ ապահովող գործառույթներից մեկն է։ Իրանք որոշել են անելու են մեկ ժողովուրդ ինչքան էլ պայքարի։ Դուք տեսնում եք արձագանքները կտրուկ բացասական են, մեզ ուղղակի չհաջողվեց որևէ մեկին, որ թանկացումները ողջունեն։ Ես կարծում եմ, որ թանկացումները ոչ մի երկրում չի ողջունում, բայց եթե կա սպառման մի ձև, պետք է ունենա իր գինը։ Այսօրվա երեկվա մեր հանձնաժողովում մենք որոշեցինք 6 չափորոշիչներ, որի համաձայն պետք է կարողանանք աշխատենք։ Հիմա բոլոր տեսնում եք ժողովուրդը ասում են, որ միկրոավտոբուսները եւ ավտոբուսները բավականին թանկ են, բայց այսօրվա տրանսպորտի վիճակը խայտարակ վիճակ է եւ մարդկանց համար անվայել ուրեմն երթևեկելու ձև է։ Ինչի չենք կարողանում մի փոքր մի քայլ առաջ գնանք եւ կարողանանք ունենանք բարեկեցիկ նորմալ մեր Հայաստանի, մեր Երևանի մայրաքաղաքին վայել ուրեմն քաղաքային տրանսպորտ։ Դրա համար մենք պետք է որոշեցինք 6 ուրեմն չափորոշիչներ։ Առաջինը իհարկե շարժակազմի այդ գերբեռնվածությունը, հենց առաջին չափորոշիչի վերաբերյալ շատ նմանվում է իհարկե հավը ձվից թե ձուն հավից, նախ պիտի արվեր այդ համակարգային փոփոխությունները, մասնավորապես գերբեռնված ուղևորափոխադրումը բացառվեր, չվացուցակը ապահովեր, սա առաջին չափորոշիչի մեջ է մտնում, հետո սակագինը թանկացվեր թե հակառակը։ Նախ առաջերտին պետք է մի հարց քննարկենք, ով է որոշում թանկացնել թե ժանացնել։ Օրինակ, ես կարծում եմ, որ նույնիսկ քաղաքապետարանը կապ չունի այսօր սակագնի բարձրացման հետ, որտեվ Հայաստանում ամեն ինչ որոշվում է նախագահի մակարդակով, նախագահ արդեն ինքնուրույն որոշում է ունենում տվյալ հարցի շուրջ եւ վերջ։ Մնացած ընդհանրապես գալիս են ինչ որ ընդհանրակարգային առումով ապահովելու դա։ Կոնկրետ չափորոշիչների մասով սխալ մտածում է իհարկե Մարտիրոսյանը։ Ես ձեզ կհիմնավորեմ։ Հայաստանում ոչ մեկ չգիտեր, որ Սերժ Սարգսյանը Մոսկվայում հայտարարել է, որ Մաքսյան միություն են ուտել։ Նույնիսկ Գալուսյանը, որը ամենատեղեկացված անձանցից մեկն է հանրապետությունում, նույնիսկ ինքը տեղյակ չէ։ Ես չեմ ուզում Մաքսային մենք միությունը քննարկենք, ներկայումս մեր սակագնի կամ Մաշտոցի պուրակ Տարոնջան սիրուն չէ, այդ արտահայտությունը թեւավոր դարձած։ Այսինքն պարզ է, որ նախագահի մակար եւ վերջապես, ընդհանրապես մեկ շաբաթ առաջ, երբ որ նախագահի մոտ փակ քննարկում էր եղել լրագրողական շրջանակների, արտահայտված եղավ, որ ինքը ասել է, որ պետք է թանկանա։ Եվ ըստ էության դա ես ասում եմ, որ դա ինքնանպատակ է։ Եվ ոնց կարելի է մոտենալ, որ թանկանալը դա ինքնանպատակ է։ Երկրորդ, չափորոշիչների հետ կապված, ոչ միայն չափորոշիչները, այլև ընդհանուր գաղափարը պետք է պարզեցվի, թե ինչպիսի տրանսպորտ ենք մենք ուզում ունենալ, մասնավոր մի քանի կազմակերպությունների, մի կազմակերպության մեջ, քաղաքային ենթակայության տակ քաղաքային սեփականություն հանդիսացող տրանսպորտը, այսինքն գլխավոր խնդիրը մենք պետք է պարզենք։ Այդ հարցերը էլ քննարկում մեզ մոտերիք։ Շարունակում եմ։ Որ մի մասնավոր լինի, թե 65 մասնավոր լինի։ Շարունակում եմ։ Ես լավ է որ քննարկում եմ, բայց շուտ պետք է քննարկենք։ Գայ քննարկեք մեզ հետ։ Շնորհակալություն։ Դուք մեծամասնություն եք, լավ բաներ կանեք։ Կապչունի մեծամասնություն չէ։ Հանձնաժողովը մեծամասնություն չէ։ Ինչպես միջև հիմա։ Հանձնաժողովը դա շահագրգիռ կազմակերպություններ են։ Եվ եթե դուք հավաքանի եք, պարոն Մարտիրոսյան, շահագրգիռ։ Այո, բայց շահագրգիռ, որը որ կարողանան տրանսպորտը բարելավում անենք։ Որը ընտրությունները կեղծում, որը պետք է նա փոխհատուցի։ Դա հենց քաղաքական, որտեղ սա հենց քաղաքական է։ Սա քաղաքական է, սա զուտ աշխատանքային Երևան քաղաքի ավտոտրանսպորտի բարելավման ծրագիր է։ Սա քաղաքական է։ Ուրեմն նախորդ թանկացման ժամանակ եւս հիշում եք, ինչ որտեղ չափորոշներ կամ ծախսերի հետ կապված։ Նախորդ անգամ երբ։ Ամառը հուլիսին որ եղավ։ Ծախսերը գրել էին, չէ՞, այսքան տրվում է աշխատավարձ վարորդին, այսքան դիզվառելիք, այսքան չգիտեմ ինչ եւ այլն, բայց բոլորս գիտենք, որ օրինակ այսօր այն Hyundai ավտոբուսները մոտավորապես մինչեւ 30,000 օրա վարձ են, այսպես ասեմ, տալի, որը ոչ միտեղ չի հաշվարկվում։ Բնականաբար մենք բոլորը գիտենք, ոնց հաշվարկի, մարդը սեփականատերը առել է այդ ավտոբուսը, բերել է շահագործումը Երևանի, Երևան քաղաքի համար։ Ինքը ինչ անի, իր գումարները։ Բայց այդ գումարների մեջ ինչի՞ գրված չէ, որ օրը 30,000 դրամ են։ Բայց իսկ ով ասես, որ 30,000-ը դուք մեր ուղղված փոխադրումների քանակը գիտեք, ասենք քանի մարդ է տեղափոխվում։ Գիտեմ, շատ։ Դուք վերջին անգամ երբ եք տրանսպորտն ստեղծել։ Ես միշտ տրանսպորտով եմ օգտվում։ Ես շատ հստակ գիտեմ, և վարորդներն եմ շփվում, և ավելի շատ մետրոյով եմ օգտվում, որտեղ ինձ հարմար է։ Չէ, ես ավտոբուսում եմ, շարունակում եմ, այստեղ այդ խնդիրը ոչ մեկ գրած չէր, չէ՞ որ 30,000 ասենք այտենց գումար են մուծում։ Ոչ մեկ չէր գրել, որ ասենք այդ վարելիքը վարորդի վրա է, որ աշխատավարձ չկա։ Դա ոչ մեկ չէր հետաքրքրում, այսօր կհիմնավորեն այդ հանձնաժողովը, որ այսպիսի թվեր կան և պիտի բարձրացվեն։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք այսօր սակագինը չենք քննարկում երեք հանձնաժողովը։ Մենք որոշել ենք, որ կարողանանք կարճաժամկետ ծրագիր անել և երկարաժամկետ ծրագիր անենք Երևան քաղաքի ավտոտրանսպորտի զարգացման ուղևափոխադրման մարդկանց համար, բայց ամենակարևոր հարցը, որը որ մենք կարողանանք, մենք պետք է մեր վայել, մեր քաղաքացուն վայել ունենանք քաղաքային։ Տիկին Հապետյան, գիտեք, սա որ երրորդ խոստումն է։ Սա խոստում չէ։ Նույն իշխանությունների կողմից որ մենք ուրեմն այսօր քաղաքում այդքան բաներ է փոխվել, եւ կանաչապատումը, եւ ասֆալտապատումը, եւ շենքերի վերանորոգման աշխատանքները։ Եթե մենք հետ գնանք մի 10 տարի առաջ, դուք կտեսնեք, թե ոչ մի բան չկար։ Քայլ առ քայլ մեր մայրաքաղաքը դառնում է համայն հայության մայրաքաղաք։ Անհարմար է։ Դուք հիմա ինչքան հաճելի։ Համայն հայության մայրաքաղաք դառնում է կամ Մոսկվան, կամ Լոս Անջելեսը, ցավոք սրտի, ոչ թե Երևանը։ Դուք սխալ եք ասում, եւ ես ասում եմ, հիմա ինչքան հաճելի է, երբ որ դուք իջնում եք օդանավակայան եւ տեսնում եք մեր շքեղ օդանավակայանը։ Հիշում եք ինչեր, ինչ ձևից ինչ դուրս եկանք։ Այսօր դա մեր հպարտությունն է, ու մեզ էլ անվայել է, որ մենք տեսնում ենք միկրոավտոբուսների մեջ մարդիկ սենց ծրված, չգիտեմ, ինչ ձևով կարողանում են երթևեկել։ Բայց հուլիսին որոշումի ընդունումից հետո միևնույն է գերբեռնվածությունը միշտ էլ եղել է։ Գերբեռնվածությունը ինչի՞ է առաջանում։ Առաջանում է իսկապես ամեն մի ծառայություն պետք է ունենա իր վճարը, ճիշտ է։ Անվճար ծառայություն գոյություն ունի աշխարհում, չունի։ Ուրեմն մենք կարողանանք այն թվի վրա դուրս գանք, այն դաժե սակագին չեմ կարող ասել։ Մենք պետք է կարողանանք այնպիսի ձևավորենք ձևաչափով, որ կարողանան մարդիկ արժանավայել լինի։ Դրամատիկ իշխանության, մերձավոր անձերի կամ այս կոնկրետ իշխանության մեջ գտնվող անձանց մեծ բիզնեսը պետք է լինի։ Օրինակ ես ինքս անձամբ փոքր քաղաքային տրանսպորտ պետք է լիներ Երևանի քաղաքապետարանի ենթակայության։ Ես էլ եմ այդպես կարծում։ Նախընտրական ծրագրում հենց դա էր գրված։ Բայց անցել է 15 տարի, անցել է 15 տարի, մարդիկ դառել են սեփականատեր, դա մենք չենք արել, ոչ էլ հիմիկվա քաղաքապետն արել, դա այդպիսի ժառանգություն ստացել են։ Հիմա պետք է կարողանանք շտկել։ Պետք է կարողանանք շտկել, չէ՞։ Անմիջապես ու։ Հիմա նոր ձևաչափերով կարողանում ենք։ Օրինակ հիմա նայեք, երեք մի ձևաչափն էլ, որ ավտոբուսները պետք է շահագործվեն 10 տարի, միկրոավտոբուսները 5 տարի։ Բավականին հետաքրքիր եւ ճիշտ, քանի որ այն միկրոավտոբուսները, որը արտադրվում են, տվյալ գործարանը տրամադրում է 5-ից 7 տարի շահագործում։ Իրանք շահագործում են 15-ից 20 տարի, այսօր որ երթևեկում են մեր փողոցներում։ Ներողություն ընդհատելու համար, բայց հիմա էլ մրցութային կարգերում էլի երթուղիներին շահագործելու համար թույլատրելի ժամկետ է սահմանված, բայց ցանկացած լրագրողական ստուգում ազատությունը նման ցույց է տալիս, որ 9 ավտոբուսներ են։ Մենք խոսում ենք բոլորս նույն, նաև քանակը, իրանք շատ ավելի քիչ են ցույց տալիս։ Մենք խոսում ենք նույն բաների մասին, ուղղակի մեր բացը վերահսկողության բացն է, այսինքն եթե դա 5 տարի է, նա պետք է լինի 5 տարի, նա չի կարող լինի 6 տարի կամ 7 տարի, եթե միկրոավտոբուսը ոչ, եթե միկրոավտոբուս ունի 12 նստատեղ, ինքը պետք է լինի 12 նստատեղի համար, ոչ թե լինի 56 նստատեղի համար։ Եկեք լսենք հարցերի երկրորդ խմբականակը, որոնք մարդիկ ուղել են ձեզ։ Հետաքրքիր է, իրենք օգտվում են երթուղայինից։ Ու տեսել են մեջը ինչ է կատարվում, էլի, ուղղակի մարդիկ իրար վրա մեղմ ասած գնում են ու գալիս։ Շատ երկրներում կարելի է ասել, ուսանողության համար զեղչեր են կիրառվում, իրենք օգտվում են այդ զեղչերից, այսինքն թե կեսկինա, թե մի քիչ ցածրա, այսինքն դա ավելի հարմար է ուսանողության համար, ավելի բարենպաստ պայմաններ են ստեղծում։ Ինչի՞ էր հանձնաժողովի խորհուրդը, այդքան գաղտնի երկար ժամանակ պահում։ Ոչինչ չի փոխվելու։ Իրանք կասեն, որ իրանք նոր ավտոբուսներ են ներմուծում, բայց ինձ թվում է իրանք նույնիսկ հիմա էլ կարող են նոր ավտոբուսներ ներմուծել։ Ինձ տես թվում է, չգիտեմ, որտեղ տրանսպորտից շատ են օգտվում։ Պիկ ժամերին ընդհանրապես տեղ չին նստելու, նույնիսկ ավտոբուսների մեջ։ Հիմա մասնավորապես նախապես խոսվում էր այն մասին, որ պետք է ուսումնասիրվեն արտոնությունների համակարգի ներդրման հնարավորությունները և դրա հնարավոր ազդեցությունը սակագնի վրա, այս կապակցությամբ ինչ հույսերին եք։ Հարցում ես է չի, նախորդ անգամ էլ նույնիսկ այդ մոտեցումը կար, որ վերջի այդ փուլում, որ ուսանողների համար, սոցիալական խմբերի համար ինչ-որ զեղչեր կիրառեն, բայց ես Քաղաքապետի հետ հանդիպելուց մի արտահայտություն արի, ասի դուք ինչպես եք որոշում սոցիալական խումբ այսօր Հայաստանում, երբ որ սոցիալական խումբ, ասենք անապահովության նպաստ տալիս են այն դեպքում, երբ որ ընտանիքում 24000 դրամից պակաս եկամուտ կա։ Հիմա, եթե նվազագույն սպառողական զամբյուղը 65000-ից միանշանակ ավելի բարձր արդեն ես գնաճից հետո։ Դուք ինչպես եք որոշում, որն է սոցիալական խումբը, որը դուք վերցնեք եւ արտոնություն տաք։ Ասեմ պարոն Մարտիրոսյան, հանձնաժողովի չափորոշիչներից հետո իհարկե մենք անդրադառնալու ենք անապահով եւ այսինքն տարբեր կարծիքներ հարցերը ավելի շատ կառավարության հարցերն են, քան թե քաղաքական հարցերը։ Այդ սոցիալական խումբ հասկացությունը լողոզված հարց է։ Ախր մենք ընդհանուր ենք քննարկում, եկեք մեր մասը քննարկենք, քաղաքապետարանի ենթակայության հարցերը։ Ես որպես Հայաստանի քաղաքացի ամբողջական եմ նայում պատկերը եւ իրավիճակային եւ մի փոքր ինչ-որ լուծում չեմ տեսնում, որտեղ դա լուծում չէ։ Լուծումը նշանակ որ կարողանանք ուրեմն ճիշտ այդ չափորոշիչները պահպանվի, այսինքն վերահսկողություն երեգել առաջարկվեց վերահսկողության անգամ ծրագրերի հետ կապված եւ երկրորդը իհարկե սոցիալական անապահով ուրեմն բնակչության շերտերի համար ինչ որ կարողանանք մենք սահմանել ինչ որ կարիքավոր ժողովրդի համար, բայց ամենակարևորը դա չէ, ամենակարևորը նա է, որ մենք պետք է կարողանանք իսկապես պահել եւ 5 տարին եւ 10 տարին եւ անվտանգ երթևեկությունը եւ ապահով երթևեկությունը, դա էլ է շատ կարևոր։ Դուք հենց տեսեք ինչքան վթարներ է լինում այդ միկրոավտոբուսների, որը որ ժամկետ անց կարողանում են քաղաքում վարում են։ Դա իշխանությունն չէ, որ թողում է։ Չէ՞ որ դա հրապարակային է գնում։ Դա ձեր լուծելի խնդիրն է։ Որը որ այսօր խնդիրն է, որը պետք է վերահսկողություն ստանա։ Այսօր այդ բայց քանի որ նույն իշխանությունն է։ Ես կուզենայի օրինակ հաստատել մի հատ հարց տալ մարդկանց համար։ Ես ուզում եի հարց տալ ոչ թե սակագնի փոփոխություն, իսկ ուզենայի մարդիկ ուզենային արժանավայել մաքուր ավտոբուսներում, չգիտեմ, ձմեռը տաք, ամառը հով, ավելի բարեկեցիկ, ավելի նորմալ երթևեկեին։ Այդ հարցը իրանց երբևիցե տրվել է այդ հարցը։ Tiran kuzumen ընդհանրապես կենտրոնացած են միայն 100 դրամ տամ թե 150 դրամ տամ։ Իրանց արժանավայել, իրանց արժանապատիվ ձևով կարողանում են իրենք երթևեկել։ Քաղաքացիների ներկայացուցիչներ էլ կան այդ հանձնաժողովում եւ մասնավորապես մեկը կարծեմ 3 դիտարկում արեց, որ այն որ դուք բոլոր վարորդներին միասնական արտահայտուստ եք ուզում։ Դա կարող է գինը բարձրացնել, այո։ Հիմա նայեք, բոլորը եւ եթե դուք հարցում անեք, կասեն վարորդները ուրեմն ծխում են, անվայել երաժշտություն են միացնում, սափրված չեն, զգեստը սենց է։ Այսինքն դա ամբողջական պետք է դիտել, արժանավայել քաղաքային տրանսպորտ ունենալը, դա պետք է ամբողջական դիտել, որ լինի եւ ապահով, եւ լինի բարեկեցիկ, եւ կարողանան մարդիկ նորմալ երթևեկեն։ Այսինքն այդտեղ հարցը մենակ նա չի, որ եթե հիմա մենք խավերին հանենք, պարոն Մարտիրոսյան, այսինքն անապահով ուսանողության ինչ որ պայմաններ ստեղծենք, անապահով ասենք բաներին մեր հայրենական մեծ պատերազմի, ասենք հաշվանդամության իդեպ ասենք, որ բոլոր գծերի մեջ մի ուրեմն ավտոբուս իրանք ընտրեցին երկու, մենք ասենք, որ քանի որ ծրագիրը բաժանվել է երկու մասի։ Ընտանիքը, որ ստանում է ընդհանուր 120,000 դրամ եկամուտ, երկու երեխա ունի, չհաշված ծնողները։ Ուրեմն ես իրանք ոչ մի սոցիալական խմբի մեջ չեմ մտնում, բայց ասեմ ես հիմա, ուրեմն երթուային տաքսի բաների մեջ, ավտոբուսների մեջ կան ծրագրեր, որ կարողանանք ինչ որ մի ավտոբուս թույլ տանք, որ կարողանան աշխատեն, ասենք առանց ինչ որ շատ քիչ գումարային վճարումով։ Այսինքն դա տարբեր հարցեր են, որը որ մենք այսօր փորձում ենք քննարկել։ Մեզ համարել է չի, մարդը ժամանակ ունի գործի գնալու համար, գործից գալու համար, ու չի սպասելու ժամանակ։ Եվ սա ոչ թե մենակ Հայաստանի հարցն է, սա բոլոր երկրներում ամենածանր քաղաքի համար տրանսպորտային հարցն է։ Բայց մի բանից պետք է սկսվի։ Ինքը դոտացիա ստանում։ Մեր մոտ ուզում են անպայման իշխանության ներկայացուցիչները, որտեղ բարձրապես իրենք են, ապահովված, երաշխավորված բիզնես ունենալ։ Մատրոսյան, հիմա գծերի մեծ մրցույթ ունենք, մասնակցեն մարդիկ, եթե կարողանում են։ Երկրորդ, օրինակ այսօր այդ Parking City ծառայությունը, որ ստեղծել են, ինչու քաղաքապետարանը նմանատիպ ծառայություն չի ստեղծում։ Պատասխանում եմ։ Եվ այդ գումարները, որոնք առաջանային դրանից, օրինակ ես կողմ կլինեի, որ ոչ թե տարեկան 12,000 մուծեի, այլ տարեկան 20,000 մուծեի։ 20,000 մուծեիք նորից։ Չէ, մի վարկյան, բայց դա լիներ համայնքային բյուջե մտնող գումար, որը բնականաբար կտեսնենք։ Պարոն Մարտիրոսյան, ամեն ինչի ստեղծման համար մեծ գումարներ են պետք։ Դա մեծ գումար չէ։ Ուրեմն Parking City-ն խոմենակ դա չէր, որ մարդկանց ցոնտ է կարմիր գիծը անցկացրեցին եւ վերջացավ։ Եթե դուք վերցնեք նրանց ծրագիրը, որը որ իրանք առաջարկում են, դա ուրեմն ներկրումն է, абонементային ներկրումն է, որը որ պետքա տեղադրվեն բոլոր Երևանի շրջաններում։ Ուրեմն 10 միլիոն դոլարի խորհրդանցում Ես գնեմ, ես նույնիսկ մոտ չեմ թող, որտև դա բարձրագույն իշխանության բիզնեսն է, ոնց կարող է տեսնել։ Շատ ցավում եմ, որ մեզ չհաջողվեց անդրադառնալ բոլոր չափորոշիչներին, բայց խոսակցությունը դեռ միայն նոր սկսվում է, հանձնաժողովը նույնպես նոր դեռ սկսում է աշխատանքը, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկայանի տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին Երևանի ավականիում Բարև Երևան խմբակցության անդամ Արմեն Մարտիրոսյանը եւ Երևանի ավականիում ՀՀԿ խմբակցության անդամ Նահապետյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։